մի փոքր պարզաբանում էինք ցանկանում տալ, որովհետև սոցիալական ցանցերով մամուլի տարբեր աղբյուրներով եւ քաղաքացիների կողմից մեր սղած նամակներում ու այսպես ասած պատկերի մոնիտորինգը մի փոքր տարբերվում էր մեր ունեցած տեղեկատվությունից։ Մենք երեկել ենք ունեցել աշխատանքային օր, մենակ երեկվա ընթացքում դիտանցում ենք իրականացրել մոտ 90 դեղատներում, չհաշված նաև ցանցերը, որովհետև ցանցերով բնականաբար մի ցանցը բազմաթիվ դեղատաներ, այսպես ասած, ունի, դրա համար ցանցերը դիտարկել ենք մեկ որպես միավոր։ Սկսեմ ամենաշատ խոսացող թեմայից, դիմակներից։ Դիմակների խնդիրը հետևյալում է կայանում. տեղի է ունեցել որոշ ժամանակ առաջ արտահանում դիմակների, ընդ որում ուզում եմ նշել, որ արտահանումը տեղի ունեցել ոչ խոշոր արտադրողների կողմից, այլ ճիշտ վաճառողների կողմից, որտեղ Հայաստան Հանրապետությունը դիմակ այդ ծավալ չի արտադրվել։ Այսինքն խոշոր դեղատնային ցանցերը դիմակ չեն արտահանել կամ ներմուծողները, դրանք արտահանել են հիմնականում այլ ընկերություններ, որոնք գնել եւ արտահանել են։ Որևէ խոշոր ներմուծողի մոտ որևէ դիմակի գին չի բարձացվել։ Այս պահին, այո, կան ցանցեր, որտեղ ընդհանրապես դիմակ գոյություն չունի, բայց գին չի բարձացվել։ Այսինքն, այն տեղեկատվությունը, որ ստեղծվում է արհեստական դիֆիցիտ կամ կա գների չինարված բարձացում, իրականության չի համապատասխանում։ Փոքր դեղատներում կա դիմակի գների բարձացում, տեղեր կան 200 դրամ, տեղեր կան 300 դրամ, նույնիսկ մեզ ուղարկում են, որ լիստեյում են վաճառում կամ մարդիկ Facebook-ով են հայտարարություն տալիս, բայց դրանք հիմնական տնտեսվարող սուբյեկտներ չեն, դրանք մեր տիրույթում չեն գտնվում, բայց հիմնական ծավալ ապահովող ընկերությունները գնային փոփոխություն այս պահին չեն իրականացրել։ Այս պահին բանակցություններ ենք, աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի կարողանանք նաև մեր դրսի գործընկերների միջոցով փորձենք դրսի արտադրողներին կապել մեր ներմուծողների հետ, որպեսզի կարողանան վերջիններս նոր խմբականակներ բերեն Հայաստանի Հանրապետություն, բայց ինչպես մեր դրսի ընկերներն են գործընկերներն են հայտնում, աշխարհում դիմակների դիֆիցիտ կա ընդհանրապես եւ դիմակների գները որոշակի առումով դրսում բարձացել են, այսինքն այն նոր խմբականակները, եթե կարողանան նույնիսկ թանկնով ձեռ բերեն, Հայաստանում լինելու է թանկ։ Մենք խոսում ենք գնի չինավորված բարձացման մասին, այսինքն եթե մարդիկ նախկինում օրինակ 20 դրամով էին ձեռ բերում եւ վաճառում են 30 դրամով, անթույլատրելի է, որպեսզի վաճառեն այդ նույն 20 դրամանոց դիմակը 150-200 դրամը, բայց եթե ձեռք են բերում օրինակ 150 դրամով, բնականաբար չեն կարող վաճառել 30 դրամով։ Սա նաեւ ինչու եմ կարևորում այս խոսքը, որովհետեւ որոշ այս բացական ալիքի վրա խոշոր տնտեսվարողների եւս մտավախությունը, որ հանկարծ իրենց գործողությունները չդիտարկվեն գնի բարձացում, կոչ եմ անում փոքր դեղատներին եւ փոքր տնտեսվարող սուբյեկտներին դրսեւորել սոցիալական պատասխանատվություն եւ խուսափել անհարկի չարաշահումներից, անտեղի խոսակցություններ, որպիսի չլինեն։ Առողջապահության նախարարությունը եւս ունի պայստարված դիմակներ սեփական կարիքների համար եւ որոշակի խմբականակ եւս ձեռք է բերել, այսինքն պետական հատվածը ունի իր ռեզերվը։ Խոշորների մոտ եւս կան որոշակի պայստարված խմբականակներ հիվանդանոցների համար, սեփական կարիքների համար, այսինքն այս հատվածը դիմակների մասով փակ է եւ ապահովված է։ Մենք նոր խմբականակը կոնկրետ չեմ կարող ասել երբ կլինի, բայց ուղղակի անունները չեմ տա, որովհետեւ դրանք առևտրային պրոցեսներ են։ Մենք ներմուծողներին հետ խոսացել ենք, վերջինս ասում ամենամեծ մտահոգությունը, որ հիմա թանկով, եթե ձեռք բերենք, թանկով բերենք, հետո այսպես քավության նոխար չենք դառնալ, բոլորը մեզ չեն փախարակելու այդ խնդիրներ, եւ մենք միևնույն ժամանակ ասացինք, որ մեր դրսի գործընկերներին կխնդրենք, որ տեղական արտադրողների նաեւ հորդորեն Հայաստան Հանրապետության որոշակի մասնաբաժին տալու համար, բայց ուզում եմ ասեմ, նաեւ այս պահանջարկն է մի քիչ ուռճացված, որովհետեւ դիմակների այդքան առերծություն չկա, բայց չգիտես ինչու բոլորը ուզում են դիմակ կրեն։ Դիմակն ըստ ես իհարկե բժիշկ չեմ եւ չեմ փորձի առողջապահության նախարարության ֆունկցիան որևէ ձեւ վերցնել, իրենք շատ լավ անում, բայց իրենք հորդորում են, որ ըստ առերծության գիրը օգտագործելու։ Թվային տվյալները հիմա հենց այս պահին կոնկրետ պեկետ ճշտման, թվային տվյալը արագ ճշտելու միակ խնդիր այն է, որտեղ դիմակի ԱՏԳ կոդը, դիմակի ԱՏԳ, նույնիսկ չգիտեմ,
մաֆիա խաղալում դիմակնել է դիմակ, բժշկական դիմակնել է դիմակ, չգիտեմ, որոշակի միջոցադրամար է տվյալը մի քիչ բարդ է, հիմա ասել ենք առանձնացնեն և պեկի մեր Մաքսայինի գործընկերն է մեզ այդ տեղեկատվությունը կտան։ Հիմա կստացվի, որ սկսում խանութների գովազդով զբաղվել, բայց կարամ։ Անունը չասեք, կոնե թվերով ասեք։ Դե թվերով երեք 89-90 խանութ եւ բանակ մտա, օրինակ Sky Supermarket, այս որնա, New Sky Group, որտեղ կա էլի, որ կա տեղել, որ չկա։ Այսպես կդժվարանեմ բոլորը հաշվում, եւ ձեզ ասեմ, որ տվերեք միջև Չէ, շատ ավելի քիչ, մոտ 30% մասին է խոսքը գնում, որտեղ մենք նաև փոքր խանութներն ենք մտել, որոնք քաղաքացիների, այսպես ասած, մի հատվածին է հասնել, օրինակ Նորքի երկրորդ զանգվածում խանութներ ենք մտել, որովհետեւ մենք քաղաքացին կողմից տանում ենք, կա հավատացեք, Վայն կոմատի հետևի խանութ դերատնում, ասենք մենք նույնիսկ հատուկ խումբ ենք ստեղծել, որ 20 հոգով մոնիտորինգ ենք անում, չնայած անկեղծ ասած մի քիչ դա մեր աշխատանքի հետ կապ չունի, բայց փորձել ենք քաղաքացիները, այսպես ասած, պահանջարկը մեծ ինֆորմացիայի բավարարենք։ Այսինքն դեֆիցիտ կա դիմա։ Մի ամբողջ աշխարհում, այո, Հայաստանում եւս արհեստական դեֆիցիտ չկա, կա դեֆիցիտ։ Արհեստական դեֆիցիտը դա է, երբ որ դուք ունեք դիմակ, բայց պահում եք ձեր պահեստում, որպեսզի ստեղծեք արհեստական դեֆիցիտ ու թանկով վաճառեք, նման բան հավաստիացնում գոյություն չունի, անկեղծ գոյություն չունի։ Կան որոշակի խմբականակ պայստավորված, որոնք նախատեսված են հիվանդանոցների համար, առողջապահության նախարարության պետական մարմինները, որոնք աշխատում են օրենք սահմանի վրա քաղաքացիների հետ։ Արհեստական դեֆիցիտ պաշտոնապես ձեզ հայտարարում եմ, որ գոյություն չունի, մենք գտնենք դա, եթե լիներ, եւ որևէ առիթ անհրաժեշտություն չեմ տեսնում, որպեսզի նման ինֆորմացիան թաքցնենք ձեզ։